Спасибо большое. Каждый раз, когда слышу, как звучит моя фамилия по-армянски, Ամեն անգամ, երբ լսում եմ, որքան մեղիդային է իմ ազգանունը հնչում հայերեն, ես հասկանում եմ, թե ինչու սկսեցի զբաղվել երաժշտությամբ։ Մենք առաջին անգամ չէ, որ Հայաստանում ենք, այս անգամ եկել ենք մեծ ծրագրով։ Մենք ոչ միայն հանդես կգանք Յանս ակումբում, այլև Սիմֆոնիկ նվագախմբի հետ մեր ակումբը կլինի իր մարտական կազմով, մեր նվագախմբի 15 երաժիշտներ, նաև Սիմֆոնիկ նվագախումբը։ Ես կարծում եմ, դա կլինի հուշարձանային կառույց։ Արդեն գրեթե 1 տարի է փորձարկում ենք այս ձևաչափը։ Մենք նորարարներ չենք, ինչ խոսք։ Այս ձևաչափով շատ խմբեր են հանդես գալիս, բայց երաժշտություն չկա, բայց մեր ծրագիրը հետաքրքիր է նաև նրանով, որ փաստացի սա մեր առաջին հանդիպումն է։ Մենք Սերգեյի հետ նոր ենք ծանոթանում եւ մեր առաջին հանդիպումը հանդիսատեսի աչքի առաջ տեղի կունենա։ Ես համոզված եմ, որ կիրակի մենք կհնչենք ինչպես ներդաշնակ մի խումբ։ Մեր համերգը նվիրված է Էրիկ Կլեպտոնին։ Ես դերմանուկ հասակում եմ ծանոթացել նրա արվեստին, եղել եմ նրա լոնդոնյան գրասենյակում։ Նրա մակագրությամբ նվեր եմ ստացել իր գիթառներից մեկը, ցավոք անձամբ ծանոթ չենք, սակայն իրար մասին գիտենք։ Ի դեպ, անչափ հաճելի է, որ դիրիժորն այսքան երիտասարդ է, հետևաբար կունենա համարձակություն, կասեի նույնիսկ հանդգնություն։ Ես բոլոր փակագծերն այսօր չեմ բացի, քանի որ ինչպես ասում են, ավելի լավ է մեկ անգամ լսել ու տեսնել, քան ունկնդրել երաժշտության մասին պատմողին։ Շատ ենք սպասում այս համերգին, համերգ, որի մասին արդեն դուք գիտեք, եւ իհարկե ինչպես որ գիտեմ բոլորը, նվագախումբը շատ է փորձում ներկայացնել տարբեր ֆորմատներ, ոճեր նույնպես, բայց այս համերգը շատ եմ կարևորում, որովհետեւ դե խոսում ենք արդեն կայացած դեխամի մասին, նամանավանդ որ խումբը ընդ ունեցել է փորձ աշխատել դե նվագախմբի հետ, բայց նույնպես շատ կարևոր է, որ գնչի այն երաժշտությունը, որը որ շատ հայտնի է, մենք ծանոթացանք այսօր, եւ իհարկե ամսի 14-ին դուք կլսեք արդեն կայացած մի երևույթ, որովհետեւ կոմունիկացիոն դելեզուն դա կլինի երաժշտությունը։ Երաժշտություն շատ, ինչպես ասացի, շատ հայտնի, շատ մաչելի ականջի համար, բայց արդեն շատ ավելի արժեքավոր մի հնչյունային գամայի օգնությամբ։ Գորեգի вообще в стране, что здесь не находится всё время в каком-то воздушном. Это крикис գացողություններ ունեմ այստեղ Հայաստանում, կարծես օթում սավառնելիս լինեմ։ Ես պետք է շնորհակալություն հայտնեմ ձեզ, որ կարողանում եք պահպանել հոգևոր սկիզբը, արմատները։ Այն ինչ հնարավոր է, մենք բոլորս կորցնում ենք։ Հրաշալի երաժշտություն է հնչելու, հրաշալի երաժիշտներ են մասնակցում։ Այս ծրագիրը նույնպես շատ հետաքրքիր է։ Մեկ րոպեում բոլորս իրար պիտի հասցնենք ճանաչել, ծանոթանալ։ Վստահ եմ, որ այս համերգը հետաքրքիր երաժշտական փորձարկում է լինելու։ Չգիտեմ ինչու, վստահ եմ դրանում։ Прекрасные музыканты. Вот.